Գաբրիել հրեշտակը Աստծո կողմից ուղարկվեց, ասաց. Մի երկնչիր, Մարիամ, ովհետև Աստծուց դու շնոր գտար, և ահա դու կհղիանաս և կծրես մի որդի. Նա մեծ կլինի և բարձրյալի որդի կկոչվի, ու նրա թագավորությունը վաղճան չի ունենա, օրինյալ ես դու կանանց մեջ, ահա կույսը պիտի հղիանա ու որդի ծնի, ավետում է. Աստվածահայտնություն, Մարիամը շուտով ծնեց մանուկ Հիսուսին, Աստծու միածին որդուն, կենսատու բերկրանքով ու մայրական սիրով հոգ տարավ, դառնալով կանանց համար օրինակ շնորազարդ մայրության, պարկեշտության ու պատկառանքի և աստվածապարգև ծնության. Խորհուրդ մեծ և սքանչելի զիվասը մեր մարմնացավ. Thank you.
Սուրբ Էջմիածնի հողանջները հինավուրց տաճարից ազդարարում են ծննդյան ավետիսը և միացնում սրտերն ու հոգիները Էջմիածնակնիկ համայն հայ հավատացյալների։ Էջմիածին նիհորե և լույս փառած ընդնվա, ձայն քնչեցին սանդարամետ քանդնդոց, տեսյած լույս մեծ հայրապետին Գրիգորի, պատմեր ցնցությամբ հավատացյալ արքային, եկայք շինեսցուկ սուրբ սխորան լուսով, քանզի իսմաց ակյաց մեզ լույսի Հայաստան աշխարհի։ Լավ փառատոն ենք սկսում, ամեն տարի գալու ենք, հետո Բերդը, Իջևանատունը, եկեղեցիները մեծ հետաքրքրություն կառաջացնի։ Արտաքին և ներքին զբոսաշրջանների շրջանում, ճիշտ է։